սիրելի հայրենակիցներ, Արցախի նախագահը որոշել է հնարավորինս բաց խոսել ու ասել, որ հայոց պետականությունը կանգնած է նոր ու աղետալի պատերազմի շեմին, որը կարող է ոչ պակաս ծանր հետևանքների հանգեցնել, քան 44-օրյա պատերազմը։ Արայիկ Հարությունյանը մեկ լուծում է պատկերացնում, հատկապես Հայաստանում բոլոր հիմնական դերակատարների ջանքերի համատեղում։ Նա վստահ է, որ միջազգային դերակատարներից ոչ ոք դեռ չի կարող մեզ տալ անվտանգության երկարաժամկետ երաշխիքներ։ Ռուսաստանի զբաղվածությամբ ու ուշադրության շեղման պայմանավորված ռուսական խաղապահների երաշխիքները որոշակի ճեղման են ենթարկվել, որից օգտվում է Ադրբեջանը։ Մյուս կողմից արտաքին բոլոր ճշտամական ուժերը հետևողականորեն ձեռնարկում են ռազմական ու տեղեկատվական բնույթի սադրանքներ ռուս խաղապահների դերակատարությունը նսեմացնելու, արցախցիների մոտ Ռուսաստանի հանդեպ անվստահությունը ձևավորելու համար։ Հարությունյանը վստահ է, Արցախցին չի տրվում նման սադրանքների, որովհետև անկախ ամեն ինչից Ռուսաստանը շարունակում է ապահովել Արցախի ժողովրդի անվտանգությունը, թեև այն փխրուն է։ Հայկական երկրորդ հանրապետության նախագահը հույս ունի, որ հնարավոր կլինի բարձրացնել Ռուսաստանի խաղաղապահ առաքելության արդյունավետությունը։ Մենք ցանկանում ենք խաղաղություն ու կայունություն ողջ տարածաշրջանում, սակայն հաշվի առնելով թուրք-ադրբեջանական սպառնալիքները, իրավունք ունենք և պարտավոր ենք մտածել նաև ինքնապաշտպանական կարողությունների ու հնարավորությունների մասին։ Արցախը հայկական պահելու հիմնական գործիքը նախագահի պնդմամբ Արցախում ապրելն է։ Վստահեցնում է, որ իր ընտանիքը մշտապես բնակվել է ու կբնակվի Արցախում, ու որ ինքը կարող է երաշխավորել յուրաքանչյուր արցախաբնակ ընտանիքի անվտանգությունը այնքանով, որքանով երաշխավորում է սեփական ընտանիքի անվտանգությունը։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները քանիցս հավաստիացրել են, որ առանց մեզ հետ քննարկելու և Արցախի ժողովրդի կարծիքը հաշվի առնելու Արցախին առնչվող որևէ փաստաթուղթ չի ստորագրվելու։ Հարությունյանը համենայն դեպս կրկնում է, Արցախցին չի ընդունելու Արցախի ժողովրդի շահերին հակասող որևէ փաստաթուղթ։ Եվ այդ մասին հայտարարում եմ նաև հիմա իլուր աշխարհին։ Լարա Արաքելյան, Հայլուր։